Я рад. Я рад, что... Серёжа, ты рад? Сегодня мой один стал два. То есть по-армянски это звучит «Эсон им мэка эльку сдам». «Эсон майси тасты ельку сдам». «Мэка эльку сдам». Опраздай, кэс. Это спасибо вам, мои родные. Երջանիկ ես սիրել իսկ։ Այո, որդու կողքս ես։ Այո, ճիշտ է, վերջը ես եմ էլի։ Ես իրանք տրնելու են գնան։ Հույսըդ ես եմ։ Այո, ես եմ հույս։ Դու ես էլ կոնը, դու իմա իհարկե, դու իմա ես էլ կոնը։ Ասա, ասա կամերայի դեմում կնիկը դնեմ, ստորագրությունով, որ հետո էլ չկարողանաս հետ կաննել խոսքերից։ Չեմ կարող, ես առանց կամերայի էլ չեմ կարող հետ կաննել։ Այո, սիրելի, ճիշտ է, դու շատ պատասխանատու տղա ես։ Այ ջան, ոչ Diana. Հիանանք, մայա կրասարիցը, հարգանքով լինեք, իրար զիճով լինեք, այը, ամենակարևորը, որ իրար լավ հասկան, իրար զիճով իրար հասկացով լինեք, ճիշտա, ճիշտա, սաղ նուխորեն որը մի մանար, Ախպեր ես նախել լինելը, ապեր նախալյոնըվնա, նարնեմ կեզ։ Ապեր, ամստության սկզբում նայս է հարգան, լուբով, ստրաս, բան։ Հետո մի քանի տարիներ հետո մարդուկին, հետո մի քանի տարիներ… Կուր Ախպեր! Կուր Ախպեր, մենքը վերջում ասմա, Ասպաստա դրան չհասնեք։ Նայի, ձոնկակը սկզբից էր հետ է արդեն ջոգ է։ Բա ջոգով զուկան չնես։ Եվ ոնց, բա հետո, բա պտի ունենամ չէ, վեջ դոք պետք է ունենամ։